Նազելի Բաղդասարյանի հրաբերով Շիրակի մարզում էին ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության 19 պատգամավորներից բաղկացած խումբ։ Նրանք նախ այցելեցին Գյումրու ավտոկայանի 104 տնակային թաղամաս։ 153 հատ տնազային տնակներ կատեգորված ու 153 հատից փաստացի բնակավայրեր 134-ն են։ 19 փակուր կա դիտենք ու անոթևաններ կան 16 հոգի տնակներից իսկական անոթևաններ։ Ոչ անոթևանները 971 հոգի են։ Հաջորդ կանգառը Գյումրու վթարային շենքերն էին, օրինակ Տիգրան Մեծի փողոցում գտնվող։ Պատգամավորները բնակարաններում իրենց աչքերով տեսան անմխիթար վիճակն ու լսեցին բնակիչներին։ Աշիկ, երեդիս պատնեսի, ես եմ տարամեծի։ Ինչես աչքը արտել է։ Աշտենը գույնը 34 տարի երիտասարդիկ է։ Ինչ են ները։ Ես շենքը թաբես ոչ մի ծրագրումն էլ գրաված չի եղել, հա, վերականգնման։ Ինչ ասեմ, ո՞վ դեն է։ Հիմա Ավրետի գոտու վերականգնման ծրագիրը մեր կառավարության համակուշադրության կենտրոնում։ Պատգամավորները այցելում են մարզեր ընտրությունից ընտրություն։ Սա ձևավորված կարծրատիպ է, որն իրենք փորձում են կոտրել, նշում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը։ Ընտրությունները անցել են, մի քանի ամիս է անցել ըստ էության դեռ 4.5 տարի կա հաջորդ ընտրություններին, բայց մենք շարունակում ենք հանրապետության բոլոր քաղաքներով, բոլոր բնակավայրերով, գյուղերով շրջել։ Իսկ խոսելով այսօր վարայցի բուն նպատակի մասին, Կոնջորյանի խոսքով չնայած իրենք քաջածանոթ են տարիներ շարունակ եղած խնդիրներին, բայց եկել են արձանագրելու ու գույքագրելու դրանք։ Եվ որ խնդիրները, որ օրենսդրի լուծման տիրույթում են, որպես պատգամավորներ, որպես խմբակցություն փորձենք օրենսդրական լուծումներ տանք, որոնք որ գործադիրի տիրույթում են, մեր գործադիրի գործընկերների հետ աշխատենք այդ խնդիրներին լուծում տալու ուղղությամբ։ Այցելը նաև այն վայրերում էին, որտեղ կառավարությունը ունի իրականացրած ծրագրեր, որոնք նպաստելու են մարզի զարգացմանը։ Պատգամավորները երկու խմբով կուղևորվեն Արթիկ և Աշոցքի տարածաշրջան, նշեց Շիրակի մարզպետը։ Խնդիրը այստեղ արձանագրելն է այն փաստերը և օգտագործել նաև խորհրդարանական լծակները հարցերին լուծում տալու համար։ Մենք նաև մարտ ամսին ունենալու ենք նաև ազգային ժողովի մեկ հանձնաժողովի արտագնանիստ, որը նվիրված կլինի հարապես աղետի գոտու խնդիրներին, հիմնախնդիրներին, կայցելեն Սպիտակ և կրկին կգան Գյումրի, որպեսզի տնակայինների և վթարայինների խնդիրը ամբողջական պատկեր ստանա։ Վթարայինները խնդիրների առաջնային աշխատանքների ցուցակում են։ Գյումրիում տնակների թվին նվազում ունենք, բայց ամբողջական պատկերը կհրապարակվի մարտ ամսին։ Կան խնդիրներ, որոնք փուլային լուծում են պահանջում, կան տնակներում ապրող բնակիչներ, որոնք չունեն անոթևանի կարգավիճակ, բայց Բաղդասարյանի խոսքով կառավարությունը ուղղություն է որոշել խնդրին լուծում տալու համար։ Նշեմ, որ ունենք վարչապետից հանձնարարական տնակները գույքագրելու առումով և տեսնենք հաջորդիվ ինչպիսի մոտեցում կլինի։ Ամեն դեպքում առիթ ունեցել եմ նշել եւս մեկ անգամ կրկնեմ, որ մենք գնալու ենք սոցիալական բնակարանների ձևաչափով, որովհետև ցավոք սրտի անցնող ժամանակահատվածում, երբ որ բնակարաններ հատկացվել են մեր քաղաքացիներին, բնակարանները տրվել են և տնակների համար քանդման ակտեր չեն եղել, և այդ տնակային թաղամասերը մնացել են։ Բժշկական կենտրոն այցելած պաշտոնյաներին նախ ցույց տրվեց շենքում իրականացված աշխատանքներն ու հետո ներդրումների արդյունքում ձեռք բերված գույքն ու տեխնիկապես վերազինում է։ Մարզերում առողջապահական ոլորտը այս տեմպերով պետք է զարգանա, նշում է Արսեն Թորոսյանը։ Կենտրոնը դինամիկ զարգանում է, նաև վերջի փոփոխությունները, գիտեք, որ ծննդատունը միացվեց Գյումրի ԲԿ-ին և այդ խնդրահարույց հարցը լուծվեց պարտքերի և այնտեղ ծառայությունների կազմակերպման և ծննդատունը շատ ակտիվ զարգանում, կա ծնունդների էականաչ ծննդատնում արձանագրվող, կա վճարվի ծառայությունների աճ, պարտքերի փակում, աշխատավարձերի ժամանակին վճարում և այդ տրամաբանությամբ առողջապահությունը մարզային ոչ միայն Շիրակում պետք է զարգանա։ Հաջորդիվ ուշադրության կենտրոնում Շիրակի պետական համալսարաններ։ Ինչ փոփոխություններ են սպասվում, եղած փոփոխությունները ինչ արդյունքներ են տվել, այս և այլ հարցերի շուրջ պաշտոնյաները հարց ու պատասխանի տարբերակով զրուցեցին ուսանողների ու դասախոսական կազմի հետ։ Համարեք, որ մենք ձեր ներկայացուցիչներն ենք ազգային ժողովում, և եթե դուք ունենաք հարցեր կապված թե օրենքների հետ կապված, թե այլ ձեր ոլորտի բնակավայրների հետ կապված, միշտ պատրաստ ենք այդ խնդիրները բարձրացնելու, պատրաստ ենք մեր լիազորությունների տիրույթում և կառավարության նաև տիրույթում աշխատելու խնդիրների լուծումներ տալու համար։ Այն խնդիրները, բացթողումներն ու պահանջները, որոնք արձանագրեցին իշխանության ներկայացուցիչները, խոստանում են բարձրաձայնել ու առաջիկայում լուծում առաջարկել։ Հրաչ Սահակյան, Խանհովանիսյան, այսօր։